Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, խնդրում եմ տեղադրել քարտերը եւ նախապատրաստվել գրանցման։ Գրանցում։ Գրանցվել է 101 պատգամավոր, քվորում ունենք։ Հարգելի գործընկերներ, ինչպես արդեն տեղյակ եք, վերջին օրերին ղարաբաղաադրեբջանական շփման գծի տարբեր հատվածներում Հակառակորդը կրկին դիմել է դիվերսիոն գործողությունների։ Հայկական զինուժը ձեռնարկելով առնվազն համարժեք գործողություններ, հակահարված տալով Հակառակորդին հասցնելով կորուստներ, նրա ետ է շպրտել ելման դիրքերը։ Եթե խաղաղությունը բանակցությունների լեզվով անհասկանալի է մեր դավադիր հարևանին, մենք պատրաստ ենք դա բացատրել նաև այլ միջոցներով ու այլ լեզվով, ինչը մեր մարդունակ զինված ուժերը բազմից սապացուցել և որը շատ ավելի ցավային նրանց համար։ Ցավոք, Հակառակորդի վերջին դիվերսիաների հետևանքով ունենք նաև կորուստներ։ Խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգել մեր զոհված հերոսների հիշատակը, ովքեր իրենց կյանքով պաշտպանեցին հայրենի հողն ու բոլորիս անվտանգությունը։